Հայրիկ, օրհնիր ինձ, հայրիկ։ Օրհնում եմ, որդիս, օրհնանքս թող միշտ քեզ հետ մնա։ Դե ասա տեսնեմ, ինչ ճանապարհ է բռնել իմ որդին։ Բանակ եմ գնում։ Ի՞նչ։ Այո, հայրիկ։ Դու նոր ես վերադարձել բանակից, որդիս։ Հիմա արդեն երկարաժամկետ։ Հպարտ եմ, որդիս, քո խիզախությամբ։ Հայրենիք հսկելը փառք է ու պատիվ։ Բայց դու քո պարտքը տվե՞լ ես, որդիս։ Ու ինչու հիմա իմ միակ որդին։ Հայրիկ, զինվորի կյանքը արդար է, գիտես, սահմանի վրա։ Այնտեղ բոլորը մի նպատակով են՝ հայրենիք պահել։ Այնտեղ թիկունքից թշնամի չունես։ Քո թշնամիները դեմդ են կանգնած։ Այնտեղ ընկերների մեջ դավաճան չկա։ Մի տեղ ուտում ենք, մի տեղ քնում ենք։ Երբ որ կանգնում ես սահմանի վրա, գիտես, որ երկիրը դու ես պաշտպանում։ Այնտեղ բոլորս մենք մի մայր ունենք։ Ամեն հայ աղջիկ մեր համար քույր է։ Բոլոր զինվորները նույն հագուստն ունեն։ Շքեղ մեքենա ոչ մեկը չունի, ոչ մի շքեղ տուն։ Սպա թե զինվոր, հայր և որդու պես, այնտեղ մի սեր է, զինվորական սեր։ Թույլ տուր ինձ, հայրիկ, թույլ տուր, ես գնամ։ Վախենում եմ, որդիս։ Դու, հայրիկ։ Ես, որդիս, վախենում եմ։ Էդ ի՞նչ ես խոսում։ Քո ժամանակներում մարտնչել ես, դու կռվել ես խիզախ, հերոս ես եղել։ Ու ինձ փոքրուց ես միշտ դաստիարակել, որ չունենամ վախ, որ լինեմ խիզախ։ Եվ չես վախեցել դու ոչ մի բանից։ Ինքդ ես ասել, որ չունես վախ, չունես ահ ոչ երկյուղ։ Հիմա վախենում եմ, իմ միակ որդի։ Անիծում եմ քեզ, քեզ ու քո թշնամուն, որ ջարդվեն զենքերը ձեր ձեռքերի մեջ, որ մարդկությունը զենք է արտադրում իրենք իսկ իրենց ոչնչացնելու, թող իրենք արտադրեն երեխաներին քաղցրավենիքներ ու խաղալիքներ, թող այս աշխարհում իսպառ վերանան զրահամեքենա ու զինամթերք, թող այս աշխարհում էլ ոչ մի երկիր սահման չունենա, թող այս աշխարհում ինչքան բժիշկ կա գործազուրկ դառնան, ինչքան ոստիկան գործազրկվեն, բոլոր բանտերում դատարկությունից կողպեքներ կախվեն, ծերանոցներն ու մանկատները թող դատարկ մնան, թող այս աշխարհում բոլոր զինվորները բարով տուն դառնան, որ այս աշխարհում նույնիսկ ոչ մի ազգ բանակ չունենա, թող ոչ մի ծնող որդի չկորցնի։ Գնանք, որդիս, ես էլ եմ գալիս։